Շրջակա միջավայրի վերաբերյալ գնահատման կետրոն համարցին ընկերության կողմից հայտ է ներկայացվել Կոտայքի մարզի Տեժասարի հանքապայի Տեժակետ տեղամասի Նեֆելինային սերամիկների պաշարների վերագնահատման անհրաժեշտությունն ասելության 2022-ից 2025 թվականի կրակոր նախատեսված երկրաբանական հետապնդական աշխատանքների շրջակա միջավայրի վերաբերյալ գնահատման հայտը Հարային քննարկման առաջին փուլն արդեն ունեցել, հարային քննարկման երկրորդ փուլը շրջակա միջավայրի գնահատման կենտրոնի իրականացնում է շրջակա միջավայրի գնահատման կենտրոն, քննարկումների պատասխանատվի մեջ համատեղ ձեռնարկողի մասնակցությամբ։ Շրջակա միջավայրի գնահատման կենտրոն օրենքի 14-րդ թվականի 6-րդ մասի 2-րդ կետրոնի ենթակետի համաձայն տվյալ գործունեությունը հանդիսանում է Կ կատեգորիայի գործունեության տեսակ և ենթակայ փորձարկումության Այս փուլից հետո 30-օրյա ժամկետում օրենքով սահմանված կարգով պետք է տրվի փորձախնական եզրակացություն։ Հանրային ծանրությունը եւ հանրային ծանրությունը ուղղակումների իրականացումը շրջակա միջավայրի գնահատման գնահատման 26-րդ թվականի համաձայն ըստ որի քննարկումների ծառայողի 7 աշխատանքային օր առաջ քննարկումների օրվա ժամի վայրի մասին տեղեկատվությունը նշվում է շրջակա միջավայրի նախարարության պաշտոնական կայքեջում։ Հայտը ուսումնասիրվել է, ուղարկվել է նախարարության տարբեր ստորաբաժանումներ, մասնագիտական կառույցներ, կարծիքների ստացման նպատակով։ Դարձած բոլոր կարծիքները հաշվի են առնվել։ Ուզում եմ տեղյակ պահել, որ ունենք նաև հանրության նախնական համաձայնությունը, համայնքի նախնական համաձայնությունը, և այս փուլում հասույն եզրակացություն տրվում է ոչ թե արդյունահանման, այլ երկրաբանական ուսումնասիրության համար։ Կարմիր գրքում գրանցված, որ լուսատեսակ, կենդանատեսակ չկա, մոտ 2360-ից 2700 մետր բարձրության միշերի վրա է գտնվում, այդ միշերի վրա արդեն կարմիր գրքում գրանցված լուսատեսակ, կենդանատեսակ հայտի չկա։ Բնության հատուկ պահպանվող հուշարձաններից գտնվում են մոտավորապես 2 կիլոմետր հեռավորության վրա, պատմության հուշարձաններից 7.9 կիլոմետր հեռավորության վրա։ Ես խոսքը փոխանցեմ ձեռնարկողին, ավելի մանրամասն տեղեկատվություն տրամադրելու համար մի հատ հարց, բայց նորեն իրավ այնտեղ ինձ հետաքրքրում է, որևէ ջրային ռեսուրս, ինչ ջրային մարմիններ կան տեղանքում, Եթե չեմ սխալվում, 260 մետր, 300 մետրի կարգի ամեն դեղամասի հեռավորությունները և մարմարի գետի հեռավորությունները ևս հստակ նշված Երկու տեղամասով անցնում ենք, երկու տեղամասի մեջով չի անցնում, երկու տեղամասը այսպես ադրտակը արանքով անցնում, տեղամասերի մեջով չի անցնում, չի հատվում։ Իսկ հետ գրտնում են ակ մարմարի գետը։ Իսկ իրախտակյում միրով է, հարձանում է, չէ որ մտակում են ատոր ջոգի մեջ ուլ է ուզ։ Միատ բան ասեմ։ Մենք գոլոգման ջուր եք ոտագործ։ Միատ միով է բան ասեմ։ Հիմա խնդրում եմ դուք ներկայացնեք, որ հարց ու պատասխանի ժամանակ մեկս մեկին նոր հարց կտան ու պատասխանը կլսենք,
Borçlu ինձ որ համեր մեկս ինչ հարց ունենք, ես նայեմ բոլորս միասին մեկս մեզ մեկը։ Ես էլ բազմատիվ հարցեր ունեմ, իմ համակուրացներն էլ բազմատիվ հարցեր ունեն։ Խնդրում եմ, լսենք իրար, ներկայացեք դուք, վերջացեք հարցեր, ում ունեք ով հարցեր ունեք, հերթագրվեմ հարցեր կտանեմ։ Խնդրեմ։ Ուրեմն ինչպես նշված մեր գործընկեր են, նախատեսվում է իրականացնել ներդրաբանահետ ախորժական աշխատանքներ, որոնք համաձայն շրջակա միջավայրի իրազանության միջազգային և փորձարարական մասին կառավարությամբ կարծես որպես Գ կատեգորիայի գործունեություն ենթակայում 1% փորձարարական, 2 մանային շրջակայի իրականացում։ Այսինքն իրականացնում ենք ապահովային քննարկումը դիզինալիզացիայի հետ նախնական քննարկման հայտ։ Ուրեմն ուզում եմ նշել, որ իսկ դասակարգված որպես գործունեության տեսակ ինչու է դասակարգված Գ, եւ ունենք 3 կատեգորիա A, B եւ G ըստ իրենց շրջական միջավայրի վրա ազդեցությունների։ Ավարի ինքը դասակարգված է Գ կատեգորիա, այսինքն նրա ազդեցությունները շրջական միջավայրի վրա ավելի քիչ են, քան A եւ B կատեգորիայի գործունեությունները, քան ենթադրենք հանքավայրի շահագործում։ Այստեղ ուզում եմ ամենագլխավորը շեշտել, որ այս տարածքում նախկինում իրականացվել են հետախուզական աշխատանքներ, երկրաբանահետ ախուզական մանրամասն աշխատանքներ իրականացվել են, հաստատվել են պաշարներ։ Հիմա այս աշխատանքով իրականացվում է այդ պաշարների եզրագծով հաստատված տարածքի կրկնակի հետախուզություն, երկրաբանահետ ախուզական, այսինքն ուզում ենք նախկին տվյալները վերագնահատել։ Այս տարածքը արդեն իսկ որպես հանքավայրի հաստատված է, պաշարները գնահատված են։ Հիմա այս նախագծով նախատեսվում է նախկին իրականացված աշխատանքներ նորից անցնել, մանրամասն երկրաբանական աշխատանքների ծավալները կներկայացնի մեր գործընկերը, նախնական գնահատման հայտով մանրամասն ներկայացված է հողային ռեսուրսների ջրային օդ։ Եթե դուք հարցեր ունենք, նաև ներկայացված է միջոցառումների ծրագիրը, եթե դուք ունեք հարցեր, խնդրեմ։ Բոլոր հարցերին խնդրեմ Հովհան Զարիբեկյան։ Ուրեմն երկրաբան Համբես Զարիբեկյան, այդ շատ հետաքրքրում է, դուք որ երկրաբանական հրեաներից եք օգտվել, ով է ձեր երկրաբանական մտքի բոսը, ինչ փորձ ունի, ինչ աշխատանքային տեսակություն ունի։ Ուրեմն այս աշխատանքների ինքը հանդիսացել է ներկայանահետաքրքրական աշխատանքների հաշվետվությունը, նախկինում իրականացրա ֆոնդում, հանրապետական ֆոնդում նվազել է։ Այո, իհարկե, հանրապետական ֆոնդում պաշտոնական կայքում արդա տեղեկատվությունը։ Հեսա ասեմ, ես դիմականը ես պատին չեմ հիշում, կարծեմ 60, եթե մի վերքը դիմակ ասեմ։ Ես պահին իմ մոտ կա 30-40-50 թվականների տվյալներ, հետազոտողների քարտեզային մատերիալ։ 59 թվականին էլ ա եղել, Կատնար Ասլանյան, Հիմա եւ տեխնոլոգիաները 60 տարի անցել է։ Նոր քաղաքը։ Խնդրեմ, դուք դիկինը։ Նշում, դիկին Զորնաչյան, առաջին է։ Արդեն երրորդ կամպանիան գալիս է այստեղ, ցանկություն ունենալով այդ դերսարի հանքավայրը շահագործելու։ Ուրեմն դուք հիմա սկսում եք պաշարների ներհաճման ուսումնասիրությունները։ Ուրեմն լավ կլինեք եւ ճիշտ կլինեք ամեն հարցը ձեզ։ Իրոք ծրագրում, կամպանիա ծրագրում կա ոչ թե նաեւ ուսումնասիրությունները, այլ ամբողջ հանգավայրի, ամբողջ գործնական վերաբերյալ ամբողջ գործունեությունը, այսինքն շահագործում, ֆաբրիկայի կառուցում, եւ այլն եւ այլն։ Եվ եթե այո, դա արտացոլված է ձեր հայտնի։ Շնորհակալություն հարցին։ Ուրեմն դրա կասնակ, որ այսօրվա մեր նախնական գնահատման հայտը դիտին Զարաֆյան,
համաձայն օրենքի միայն վերաբերում են երկրաբանական հետախուզական աշխատանքներին։ Միգուցե այս աշխատանքը իրականացնելուց հետո այնպիսի տվյալներ են ստանում աշխարհների լաբորատոր ուսումնասիրություններից, տարբեր գիտեք ինչ տավալի աշխատանքներ իրականացում, այնպիսի տվյալներ են ստացվում, որ իրենք արդյունաբերական աշխարհներ կամ հետաքրքրություն որպես հանքավայրի շահագործման չեն ներկայացնում եւ աշխատանքները դադարեցվում են։ Ես այս քիչ հարցը չեմ տվել, որովհետեւ ինչ նկատի ունեք ընկերությունը, եւ եթե դա այդպեսի ծրագիրի նկատմամբ, ապա ինչ փորձ ունես ոլորտում։ Սա առաջի հիմնական հարցը։ Ես չէ, հիմնական ուսումնասիրությունները ինձ շատ լավ գիտեք, որովհետեւ դուք ունեք ֆորմիտ դանները, դուք ունեք սկավ դանները, հաստատում եմ, սա ինչ եմ ներկայացնում իրանից, դրա համար ոչ թե դրում եմ մեր նախատեսված ծրագիր, որովհետեւ մենք անպայման արդեն ունենք սա գնահատման պարտադիր չէ, դա եթե օրենքը ընդունվի, եթե օրենքը մտնի շրջանառության մեջ, սա կոնվենցիայով արդյունաբերված է, մենք պատերազմել ենք, դուք էլ գիտեք այն դեպքում։ Մենք Տիկին Զարաֆյան, մենք այս հայտը ներկայացնում ենք համաձայն ինչի՞, համաձայն օրենքի։ Ես էլ ասում եմ, ոստանը իշխանակում պետք է նաև լինենք։ Ես դες այդ հարցը տալիս, ասիկա դու չի հասկանում, որ ստեղ ընդհանրապես ընդանուր ծրագրի մտածել է, շահագործման ծրագրի մասին ստեղ խոսք չկա։ Խոսք, այո, շահագործման մասին խոսք չկա։ Որտե՞ղ սա ընդհանրապես ուսումնասիրման ծրագիր է։ Մենք հավատարում համենամուժեր բիզնեսը դերքի շահագործումն է։ Փաստորեն հիմա կամպանիաները փորձում են լիցենզավորել ու վաճառել, նրա վաճառել։ Իսկ կանանջանում եք, որ դու հետադոզում դիզնեսը դարական արդյունք ստանալով դու պետք է շահագործեք։ Եվ ինչ են տալու համայնքին։ Հաստելի է ես, այդ ամենը չի սա երբ դու հաստատ է հենց դա, եթե ունենք իրականացում։ Ես հաստատ եմ, որ բաշխի, վերա բաշխի։ Ես ասացի, այո, վաճառում եմ։ Ես ասացի, մեն ընկերության նպատակը նաև, որ ինքը վերագնահատի, տեսնի արդյոք արդյունաբերական աշխարհներ արկա են թե ոչ, հետագայում շահագործման նպատակով։ Մի հարցեցի, ո՞րը կամպանիայի, դե ո՞րը կամպանիայի։ Ես մի հարց եմ տամ, հետո թողեք մի հատ ճանեմ դրվել է։ Դուք այդ ամեն ինչը ձեռնարկելուց առաջ ուսումնասիրել եք Թեսսալի ուսումնասիրման ողջ պատմությունը։ Սկիզբ Վասիլ Նիկիտիչ Կոտլար 30-ական թվականներին, ուրեմն ԳՊ Գևոր Պետրովիչ Բաղդասարյան, մեզ մոտ էի ամենը գիտեմ, եւալ եկան, ուրեմն Հրազդանի ձեռնարկչական կոմբինատի կառուցում առաջին 7-ամյակի ամենամեծ օբյեկտներից մեկը, ինչու՞ չգործածվեց ձեռնարկչական կոմբինատը, թողնեց միան ցեմենտի գործարան, արդեն ծածված կառուցած օբյեկտները, մասնաշենքերը տրվեց, կառուցվեց Հրազդան մեքենա ձեռնարկությունը, շարունակությունը, ինչու չապահովեց Բյուրեղավանի գործարանին Թեսսալի ցումքի ապահովումը, ինչի չապահովեց Քանաքեռի ալյումինի գործարանին Թեսսալի ցումքի ապահովումը, ինչու շահգործման մեջ չմտան ավելի փոքր մեռու շրջանում երկու փոճուրիկ հանքավայրերը և ավելի բոքսիտային հանգամանքներ պարունակող համարյա Հայաստանի բոլոր շրջաններում լոռու տարածքում անհամար նոեմբերյան եւ այլ եղած Թումանյան տարածքները, ուրեմն հիմնական մեծ վիճը ցուլը, էկոլոգիական միջավայրի չափտուն, որը փակեց։ Եթե դուք հիմա տարիներ հետո եկել եք, շատ սիրուն բաներ եք ասում, որ ես ամեն մոտ եմ ասում, ես ուտվերի քարտեզ ներկան մոտ եմ ասած նվիրյալների։ Ուրեմն նրանք կառնարում են Սովետ Միության ամենամեծ վերադաս մարմնի հանրությունը, ապահովել սովետական միության տնտեսությանը ալյումինային հանքամյուտով, հումքով։ Ուրեմն բայց հաշվեցին, որ մնա պաշտպանությունը, էկոլոգիան ավելի կարևոր է, քան ստեղ մի քանի մեշով ինչ պետք է ստանան, ո՞նց ստանան, ես ունեմ։ Սա դուրս դրած ունեմ, որ ինչ պետք է ստանան, պաշարել եւ այլ ինչքան է ունեցել։ Դուք հիմա գալիս ինչ եք ուզում անել։
Ձեզնից առաջ 12 թվին մի ֆիրմա ստացավ լիցենզիա, Alina Corporation։ Այո։ Ամերիկայի հայերի հետ կարողացան են փողային հարցեր իրար դանակել, միլիոնների հետ խաղալ, 100 միլիոն պետք է ստանային, ֆինանսավորին, առաջ գնային, հիմա ինչ մենք խաչով հարդ ենք անում, կրկնում ենք էլ, թե ինչ որ ձևի առաջ են գնում, մտածելով մեր երկիր ընդհանեն մնի փուճուրիկ Հայաստանը, որի տեսարի հետևում, ուրեմն կիրովական սկսում, ուրեմն սկսում է Մարգահովիտը, սկսում է գալիս է Վիլիջանը, այս կողմն էլ տեսնում ենք մեր ամբողջ ձորի շեղությունը։ Եվ ինչ է տալիս տան մեզ։ Մենք հաշվել ենք մեր կորուսները պլուս մինուս, որից հետո համարցակ մենք գնում ենք մենք երկրաբանական հետախուզական աշխատանքներ պլանավորել ենք։ Ցանկացած երկրաբանական հետախուզական աշխատանք, եթե չի տալիս պրոդուկտը, այսինքն շահագործում, անիմաստ է։ Չհասկացա այդ պարապուչի դեմ դա պայծանում, թող են գնում ու խաղան ինչ է եղել։ Ինչի մասին է խոսքը։ Սահմանազատել երկրաբանական հետախուզական աշխատանքային առանձին փուլով իրականացնել նախագիծ, անձնական փորձարկումություն, ստանալ երկրաբանական Նախագահը պատերոն ինչպես պետք է ցանոթանա քաղաքացին, եթե ծախկածորի համայնքապը նույնքայում ունի համայնքի բնակիչները չեն կարող պարտադիր հետևել կայքին։ Ինչպես ներկայանում Օլեգ Ուգարյան, համայնքային համախմբման և աջակցության կենտրոնի նախագահը։ Ես նայեցի նախ 6 օր առաջ է, ասես, հիսատրած 6 օր դրվել ծախկածորի Facebook-յան էջում։ Նստավայրում կարծես թե այս պայմանությամբ չկար այդ առաջություն։ Եվ նաև հարց ուղղում եմ շրջակա միջավայր նախարարության ներկայացին։ Այդ դուք նշեցիք որոշակի բարձրությունից վերև կարգեր գրքում գրանցված Հայաստանում, կարգեր գրքում գրանցված բուզատեսակների կենդանատեսակների բացակայության մասին։ Չէ, միրոպե, ես հարցը կարելի է։ Միրոպե, հարցը կարելի է։ Իսկ դա որ կարգավի շախորոշիչը։ Սովետ միրությամբ ժամանակ գրկացությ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  Ես համայնքի բնակիչ եմ, մասնակցության գերիքրեմ ավել ու ուզենայի միան աշխատանքի ինչ-որ ներկայացնում են, դրա ավելի առակ տեղեկացնում։ Ձեզ ոչ մեկը չի զրկում ձեր իրավունքից, ուղղակի ես ավարտ եմ բնականաբար ունի դուք էլ ուրիշ ուրիշ խոսում եք դուք էլ դավեցիք իրան ու կխնդրում եմ սպասեք լսենք եկել ես իրոք է թող վերջացնի հարցը նոր էլ եք հիմա եթե ունենք մենք նախ ցանկալի էր որ միゃ դավեցի վրա ցույցն էի տեղ մասը ցանկալու դիվոր հարցը զանգելու երկրորդը հետաքրքիր է ինչ ծավալի աշխատանքը դրած ինչ համակները ասել շուրվեր, հորատումը, հորատումը դու, եթե ասել ծարկրեն, հորատրեն 10,000 մետր, դու կիմարը ուզում եք 2,000 մետր կովատեք, հետաքրքիրը դու ուզում եք հին ծարկացի կրոքը ներս ծարկեք համամատելու համար, թե նոր տեղեք ուզում ծարկեք, այսինքն ձեզ աշխատանքները կատարելու համար նոր աշխատանք եք ես ցույց տվեք զեկուցեմ որից հետո եթե հարցեր կլինեն պարոն Խաչանյան ղեկավար բայց լավ այն թեմայա պարոն Ովանեսյան ընդրիվ այն թեմայա այսինքն այն տրամաբանության մեջը որը քննարկում ենք այստեղ եւ այստեղ պարզաբանում մեր ընկերության ներկայացուցիչ ուզում ներկայացնի թյուրմացության վերաբերյալ դու ոչ միայն ինձ ընդհատեցի
որը ես կարծում եմ հատուկ է կանում ես բայդրության, այլ նաև ընկերության ներկայացուցիչն է հատում, որպեսզի ինքը ներկայացնի։ Դուք ճանաչած սխալում եք, եթե ես հատուկ իշխոր բան, դուք եկաք ներկայացած, լսեք նա տասն, դուք եկաք ներկայացած, ես աշուշան ուրախ եմ, որ եկել եք, կամ դուք ինձ մի բան ասեք, որ մասնակցել եք, ինձ ապացուցի, որ վնասակարությունն ավելի շատ է եւ այլն, ես համամի դրեմ ձեր մտքի հետ։ Այսինքն ես դեռ պատճառ չունեմ մտարապես հատուկ իշխոր բան անել։ Ուղղակի խնդրեմ լսեք։ Այո, եւ դրա համար ես դուք ինձ ռիվայ թեմատարա թող նա բնների կերության ներկայացնի ինքը բարձավանի, որից հետո շարունակի։ Լավ։ Ուրեմն մենք ստացել ենք բնության հատուկ պահպանող տարածքների վերաբերյալ կարծիք, որտեղ կարմիր դեպքում գրանցված տեսակներ, որի համար մենք հայտեղ ուղարկել ենք նրա մշակման, և նաև նրա մշակումից հետո ուղարկել ենք կարծիքների, որտեղ հիմնավորվել է, որ տվյալ վարչությունների վրա այդ տեսակները չկան։ Օրինակ, աշխային աշխատանքների կարմրաթև մագծող մասնագետ տեսակ է բնության հատուկ բնության պահպանության միջազգային միության կարգի ցուցակի չափանիշներով դինամակում է որպես օցելի։ Ռելիկտային կրկես ճորուղի լեռանում բնության պատճառական նոմիա քլորաթև էլի վտանգված տեսակ է, կարմիր դիպքում գրանցված մրտավար Կովկասյան և Էվնոմիա քլորաթև, քլորաթև։ Ցույց տվյալ հայիս տարածաշրջանը իրա Սիբադավյան էկոլոգիա պաշտպանության պատմագետություն, ճիշտ ասած ես զբաղվում եմ գենսաբազմազանության խնդիրներով, մասնավորապես թռչունների, ես ես հստակ կարող եմ ասել, որ կան հիշալիչ թռչունների տեսակներ, ես ուղղակի զարմանում եմ, ո՞նց այդ ուսումնասիրությունը արվել, որ դրա մասին ոչ մի բան չի ասվում, օրինակ տափաստանային արծիվը, որը որ հաստատ այս տարածքում կա, այս տարածքում 100% կա, և օտակի մարզի շփվող հարող տարածքներում այստեղ կա նաև ռիսկներ, ասում Լուսան դրա գտնվում է կարմիր գրկում խիստ պահպանվող տարածքը, կենդանի է, հիմա նաև, դուք հիմա ասում եք այդ բարձության վրա չկա, բայց գոյություն ունի կենդանիների միգրացիա, գոյություն ունի պիրիլոտ թռչունների, որը դուք չեք կարող այստեղ ասել, որ ֆիքս է, որ հենց այս տարածքը նարավստական ամուսնալի հարցը, այս կեսը դու ասում ես, չկա, ոչ, չկա։ Ուրեմն ես այդ պարտադրում եմ ուղղակի որպես շրջակա վիճակային կառավարություն։ Տիկին Զուգնաչյան, հա, դուք եք Զուգնաչյան, ես ձեզ պարտադրում եմ որպես կառավարային ներկայացուցիչ, ներկայացնելու ես հստակ, թե ինչպես ուսումնասիրություններ, որտե՞ղ կարիք եք ուննստած, այդ դաշտային ուսումնասիրությունները, թե ինչպիսի տեսակներ եք այստեղ ֆիքսել, այլապես ուժեղ ընդունելանի այդը կազմվում է օրենքի 16-24 մասով, այստեղ կենսաբազմազանության ուսումնասիրություններ դաշտային, դա վերաբերում է ձեր ասած շմախ հաշվետվության, այո, երբ որ լինի ազդեցություն, շմախ հաշվետվություն ստեղ կանտով, ուրա շմախ հաշվետվություն չկա հասկանում ենք, բայց հիմա նախճական բնահարման հայրենք, դուք բաց հարում ենք, այդ կենթանցերի ներկայությունը ստեք, ախր համոտ է, շրջակա վիճակային հախարությունը, կիսենց բան չասի, ամերի չունց ամերի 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 Այսպեսի հայտարարությունը արդեն է առանց պատշաճ ուսումնասիրության։
Ես
Այսեն կետված հացաման, ովքեր որտի հանգշահոտ են։ Ես դարձում ձերի բնակիշները, կարող է ես շատ բանես չի ունեմ, քանի որ նրանք պարտավոր չեն ամբողջ երկրաբանությունը, միջուկային, այսինքն ֆիզիկա և այլն ուսումնասիրել։ Բայց կետը խրճով մոտենա։ Օրինակ, իմ ընկերը, ակադեմիկոս Գյորգի Ստեփանյանը, իր ստեղծագործությունից մեկում ինչ է ասում։ Ասում են, հանդիպեցին մի կեսասամի գյուղ, որը ուսում է ստանալ մի վիրուս, որը կունենա քաշների վիրուսի և գրիպի վիրուսի նույն ազդեցությունը։ Մեր մենք ուրախացան, որ դուք երևի ուսում եք քաշերի խնդիրը մեղմել։ Ինք ասում ոչ, ես ուսում եմ, որ այդ վիրուսը լինի այնքան առաջացնող, ինչքան գրիպի վիրուսը և լինի այնքան մահապետ, ինչքան քաշերը։ Եվ ուզում ասեմ, ես ընդունեմ ինքս եմ հանգատել, բայց ես պարտավոր եմ խնդիրը շատ մանրակրկիտ ուսումնասիրել։ Մենք գործ ունենք ոչ ես միայն ես մի փյուղի, այլ հայ ժողովրդի ճակատագրի հետ։ Ես սա ինչ բան է, ես նայել եմ փյուղի ժողովրդին, ես նայել եմ։ Եվ ընդհանրապես այդ փշատները երևի շնորհավոր են, որտեղ որ գնում եմ խաբերություն։ Ես կարծում եմ դուք սա հաղթես ունեք, դժվարդ եք ձայնում ունեք, որտեղ գնում եք, փյուղացիներից, երիտասարդների կախարդես, մի քիչ ֆնխշորում են, խոստանում են, և հետո որ շահագործում են, շահագործելուց հետո որ ընդհանրապես տարածքը կամաց կամաց հնդավոր են մերում ա։ Եթե սովետական ինչ են մրով, որևէ հանք շահագործելու համար, որ այդ թեպուտ է իտությունը շահագործել, ասում ենք ձեզ Գալվար Սարի կողմը բնակարաններ են կառուցում, փյուղեր, բնակավայրեր, ապրեք, իսկ Հիմրոնը հիմա գնացեք, տեսեք ընդեր ինչակատարը, գնացեք Շանգուղում, գնացեք Ախթավայում, գնացեք Արմանիս, եւ ինչ անեցք է, ինչ անեցք է ոչ Հայաստանի ընդերքը, երբ որ դա մեր հարստությունը, երբ մեր սերունդի համար պետք է հիմ տանք, այսօր դարձել այս խախուտ վիճակում։ Ինչա, երբ որ վարչապետը եկավ, ասաց, ոչ մի նոր հանքի մասին խոսք չկա, պետք է հնելի խնդիրը լուծեն։ Սա ինչ ավազակություն է պետական մակարդակում, սա ինչ գործ է, սա ինչ հակահարություն է։ Եվ ես կներեք, որ ձայնս մի քիչ բարձրացեցի, քանի որ ես տեսնում եմ, ես ինքս զբաղվում եմ իրավիճակային վերլուծությամբ երկար տարիներ, ոչ թե այսօր, երբ որ դուք ջրամբար, ես այդ ինչ նշանակում, ընդդեմից այդ ջուրը արդյոք չի գա և ուրիշներով մտնի նաև բանի մարմարեի ջրամբար։ Այդ ջուրը գնում է տարբեր տեղեր, ես չեմ ուզում ասել, քարտեզները կան, եկեք մի բան անենք, հայ ժողովրդի բնակարանները մտելա ճշնամին, զենքը մտցրելա, եկեք մենք նույնպես էլ զենքը չուշացնենք և մերոնց վերջացնենք, ուսը ավելի նորմալ պայմաններում, եկեք ազնիվ լինենք, այս հանքի համար նախնական, երկաբանական այդ ուսումնասիրությունները, դա քայլ է, և գիտեք ինչ կարողանալու սկներեք, միտեղ գնացի, ընդեղեր կոչվա Թեքսան, այդ ամբողջ կեմարար, ամբողջ ցույց, նաև Սևանա Լիճա գնում դրա մի մասը, էլի Երևիսով, և ինչա, ասում մենք երկրաբանական ուսումնասիրություն ենք կատարում, ընդհանրապես այսքան այսքան տոննա, այսքան այսքան բանա, այդ կհանենք, հետո կասենք, հետո եթե ասենք, որ այս հարգելքները, կա հետ եղավ, մի հատ կասենք, թե քեզ տարը պատրիարքիք մի ծմերուկ կամ մի շատ խոշոր բան, եթե որդը դրա մեջով ուզես մտքում գնաց, ես կողմից գնաց, ամբողջ ջրային այդ բաները, մակարդակները խառնում են իրար, մեռնում մասսարը, ինքը եթե կենարար է, և այդ աղբյուրները, որ գալիս է, ես որ մենք ապրում ենք ու հպարտանում, ես եղել եմ ընդեր, տեսել եմ, և սովետական միությունը հիմար չէ, որ 136 միլիոն ռուբլի ծախսելուց հրաժարվել, եկեք խրճով գործենք, եկեք խոսենք հայը հայի հետ, եթե նույնիսկ ես հանքի թիկունքում կանգնած ամի օտարերկրացի իր ֆինանսական հզորությամբ, նրան համոզեք, որ եկեք թույլ տվեք հայ ժողովուրդ ես մի երկու տարի շունչ քաշելու հնարավորություն ունենա, շունչ քաշի, ախր մահամերջ կենդանուն ոնց կարելի վերցնել նորից բանի տակ, լա ես ուղղակի ես քարտեզ ես ես հիմա ոնց որ մենակ ասում ենք չէ, չէ, սենց, սենց, հիմա ես խնդրում եմ, միատ դուք ներկայացրեք, իմ ընկերոջ հարցին պատասխանեք, ու ներկայացրեք դուք վերջապես ինչ եք ուզում ասել,
Բայց քարտեզ ու փաստացի ամենս այդ մանրամասը կարող եք դուք ներկայացնել։ Հասկացա, որ ասենք մարդիկ դեմ են, որ ես ես ինչ-ինչ պատճառով։ Ինչ չի ներ։ Ասեմ, ես ուզում եմ դա ներկայացնել, դուք ինչ եք ուզում ասել։ Նա քարտեզ ու դա շահի հանքի շահագործման, դե շահի շահագործման մասին դուք չեք խոսում։ Ինչ մանի մասին։ Հիմա քաշում եմ դուք ներկայացնել։ Մենք միամիտներ չենք, մենք մեղրաձորցիներով, որ խորամանկություններին զոհ գնանք, այլի ջան։ Դրում են ներկայացեք։ Շնորհակալություն սեցի բոլորի, բավականին կոմպետենտ և կայնիկացված մասնագետները, բայց տաղորդությունը իրոք արժանի է և կիսում եմ բոլորի տետ տեր մտահոգությունները, բայց մենք տարբեր բաների մասնին խոսում։ Իրոք ճիշտ է, որ հարուստական թվականներից սկսած, տերամասները ուսումնասիրվել է, եւ 59, 57, 59 թվականներին ավելի մանրամասը ուսումնասիրվել եւ պաշարները հաստատվել են մեզ մոտ, որից հետո ուղարկվել Մոսկվա պաշարների պետական հանձնաժողով։ Բավականին մեծ հերություններ է պայմանվել մեր կատարած աշխատանքներում, դիտողություններ արել մեր կատարած աշխատանքներին, համարել, որ չնայած պաշարներ անցնելուց և հաստատվել այդ պաշարները տարկայ են, ընդ որ մեծ ծավալների կան այսօր հետո հաստատվել են, բայց գտել են, որ բացթողումներ կա, և քանի որ Հայաստանի ներկայացուցիչ ասեմ, պահանջները ներկայացրել, որ ներկայացնի մեր ալյումինի գործարանի խումբը տեղից ապահովելու համար, ընդառաջել են Հանրապետության ղեկավարությանը և ընդհացքում հետը միասին, կառուցման հետ միասին, պարտավորեցրել նույն մանրակրտիտի ուսումնասիրություն կատարել և ֆակտորները վերացնել։ Ամբողջ խնդիրը եղել է շատ ասեմ, ուսումնասիրության մեջ։ Հորատվել է մոտ 200 մետր խորության հորատացքեր, 20 հատ, նուշարկումը կատարվել է ամեն 4 մետրը մեկ, ոչ թե ամբողջությամբ, ամբողջությամբ, ռուսերեն ասում են սպլաշմը, սպլաշմը, սպլաշմը չեմ արել, ամենամեծ դիտողություն դա արել է։ Պաշարներ են հաստատվել ջրի մակերևույթից ցածր հորիզոններում, Մոսկվան գտել է, որ ջրի մակերևույթից երկել պաշարների հաշվարկը հանել հաշվարկից և 2360 մետր նիշից ցածը պաշարները հանել են, մոտ 150 միլիոն տոննայի չափով։ Բավականին գնովցերած հաշվարկները ուզում, ես կներեք էթիկայի կանոնները խախտելով ու անձնասիրել, առաջին խնդիրը ասեք, ուսումնասիրված այնքան ասում եք, 1 տոննա դաշար ապարում եթե կլինի կամ հանքան նյութում, ինչքան թորիում եւ ուրան կա, ես մի խնդրեմ, եւ երկրորդը եւ երկրորդը։ Հիմա տեսեք, դուք հարցերը գրեք, չեմ ներկայացի, վերջացրեք։ Ես սարնա, ես ձեր միշը ասում եք 1000 քանի հարյուր մետր, 2300 մետր, երկրորդը երկրորդը չեք իշտի, չէ։ Հիմա տեսեք, այդ վերևը առաջ։ Այս ժամանակ մենք չենք, մենք չենք, Ես ներկայացնում եմ այն թվականներին իրականացված աշխատանքը, դիտողությունները և դրանից հետո մեզ մոտ կատարված աշխատանքը։ Այդ դիտողություններով հանդես մեր Հանրապետության ղեկավարությունը գտել է որպեսզի իրականացնի աշխատանքը։ Կառուցել են բավականին շատ անհրաժեշտ հարաբերություններ, ճանապարհներ, փոստանք են անցկացրել, ճոպանուղի են անցկացրել, հենարաններ են անցկացրել, ճոպանուղիները որտեղ անցնում են, թունելներ են անցկացրել,
Պաշտպանի չէ թունելները նացածել բետոնյա, որի հիմա էլ կա 5-6 տեղ, մեր ծավալի աշխատանքը չէ կարելի։ Բայց մեր նվերնային սիրիկները լավը չեն երկրորդ։ Այդ որ հորապետ է, բայց 4-4 մետր է նարել, Մոսկվան կասկացել է, որ դրանք արանքներում կարող է շերտեր լինի, դուք համոզված չեք, որ նա ամբողջությամբ կարելի է հանել։ Այս ուսումնասիրությունները այլ է, որոնք որ միջև չի արել։ Հարակից էլեմենտներ կա, որ քիչ են իրականացրել անալիզները։ Երկրաբանության մեջ ընդունված է, որ մի լաբորատորիայի, մի հանրապետության արդյունքները բավական չեն։ Սովետական միությունը պահանջում է, որ մի քանի լաբորատորիաներում, այդ թվում Մոսկվայում, Ուրալում, Ուկրաինայում, որտեղ ավելի զարգացած է եղել ալյումինի արտադրությունը, այդ լաբորատորիաներում ուսումնասիրել, քիչ նմուշներ ավարտել լսողական նմուշներ, որի հետևանքով այդ դժվարությունները առաջացան։ Շինարարությունը ձգվել է տարիներով, սկսել են 1960 թվականի, մինչև 1976-78 թվականները այս աշխատանքները ձգձգվում են։ Նախագծել են, հնացել են, փոփոխել են, ներկայացրել են, որ նոր ցուցակարգերով են, նոր ձևով իրականացնեն, տեխնոլոգիաները որոշեն և նախագծը թանկացրել են։ Աշխատանքների նախատեսված էր մոտ 100 միլիոն, որ ավարտեին, 100-ից ավելի արդեն ծախսեր արված, բայց աշխատանքները դեռ 60% չեր ավարտվել։ Եվ դարձրել է անցկացրել ուրիշ աշխատանքներ։ Այն որ այն տեխնոլոգիան, որը որ մեր գիտչների ակադեմիան ներկայացրել է, համարվում է առաջադեմ տեխնոլոգիա։ Մոստրան նշելը, որ տեխնոլոգիա չկա, և հայ գիտնականների շնորհքն է, որ ներկայացրել են այս ակադեմիկոս Մամելյանի գաղափարը, այս տեխնոլոգիայով կարողանալ նեֆրիտային սերիկներից ստանալ օքսիդներ, ալյումինի օքսիդ, որ կներկայացվի ալյումինի օքսիդ։ Դա ժամանակակից այս էտապի համար խոսենք, այդ պատմությունը։ Այս պատմությունը ես արել եմ, որպեսզի մենք իմանանք ինչի հետ գործում ենք։ Ինչի՞ս չեք ներկայացնում այս պատմությունը ընդհանրապես, և ինչի՞ս չեք ներկայացնում, և մանիպուլյացիա եք անում, դուք ասում եք այո, վերջացրեք, բայց արդեն դուք մենք նշել ենք արդեն, որ դուք լրիվ սխալ եք ասում, ինչի՞ս չեք ասում, մենք համասեք, հարցում եք, ինչու աշխատանքները դադարեցին, գլխավոր պատճառը, այդ պաշտպաններ բան դրան քողեք միտով, ինչ է աշխատանքները դադարեցին, միլիոն է ծախսեց Քանի օգնում ենք իմենք էլ այսօրվա ինստուտի տնորեն Խաչիկի հայրը, իմ ավակ իմներ բացման կոյջ, մերի սեսանի մեզ երկրաբան էր, էլ բան հոտ են քաչելու, ոնց որ լավ պաշարներ կան։ Արմենյան ճան, չեք թողում, ես ինքնաբանում եմ ու վեր չեն թողածել մի բան ուզում են ներկայացնել, չեք թողում եք։ Հեքիաթներով է ներկայացնում, հեքիաթը լսեք, ձեր ասած հեքիաթը թողնեն ամեն գործի չթողեն։ Խնդրում եմ, ու էլ ինձ ասեք ընդհանրապես, ձեր հարցերը ձեր մոտ գրեք, տվեք, որը դեմները սա միջև երկու կարող կնարկում ունեն, բան բազմանալի։ Շարունակեք, էլի։ Եթե դուք գտնում եք, որ մեր հանրապետությունում ինչ աշխատանք կա բարձր, և դա բավական ավել ինֆորմացիա պետք չի դեպի մասին, ձեր մարդիկ կա, որոնք գտնում են, որ 250-300 միլիոն։ Ովքեր են այդ մարդիկ? Ձեզ մոտ։ Ովքեր են այդ մարդիկ? Հրապարակված է, էլի տարը։ Ովքեր են, որ այսօր հարց են դնում, որ դուք այդ աշխատանքներ սկսեք։ Հրապարակված է, մեր դուրեն այս տեղը պատասխանեցի։ Ինչ նպատակով։ Բիզնես կոմերցիոնը քիչ առաջ դուք պահանջում էիք, որ ես ներկայանամ, թե ով մասնակցել որպես երկրաբան։ Երկրաբան եմ աշխատել Շահումյանի հանքում, երկրաբան եմ աշխատել Լափանի Պղնձի։ Ես էլ եմ ուսումնասիրել Շահումյանին, գիտեմ։ Լավ եք արել։
Երկրաբանեմ աշխատել միջնասեի մուրտայ մանկավարին, երկրաբանեմ աշխատել Սարգսյանի Իրանի Իսլամական Հանրապետությունում, երկրաբանեմ աշխատել Հանքասարում, երկրաբանեմ աշխատել Ղազարում, 3-4-5 գլխավոր պաշտոնների հաշմարկիչ ասացի այդ հանքավարերի մասնակցել եմ, որպես ավագ երկրաբան, համեստ ավանդեմ ունեցել և որպես կելված է Շահումյանի, սպասել եմ պարտքվածողներ, այդ իմ ասողով։ Հիմա, այո, մարդիկ կա մորոնց ինֆորմացիան հետաքրքրում է, ամենի ինչ է երենից մենք ասում, ինչ ունա երեն, շատ ճիշտ եք ասում, այդ ես ինչ որ ասեցի, ես ձեզ ասեցի Մոսկվայի ինչ որ ենք ասել, մեր հանրապետության ղեկավարության ամենամեծ ուտաստությունը եղել է էկոլոգիան, իրոք չեն ցանկացել, որպեսզի հատկապես քիմիական այն վարարանային ձևով ինչ որ պետք է ալյումինը օքսիդ ստանային, դա ըստեղ կարողանա ստանալ։ Հիմա 60 տարի անցել է, գիտությունը զարգացել է, նոր տեխնոլոգիաներ կա, Սիբիրում կա ալյումինի գործարան, որը քաղաքի կենտրոնում է, մենք այդ ամենը ոչ թե ուսումնասիրել ենք, Արում են որոշակի աշխատանքներ, Մոսկվայի արած դիտողությունները հիմնականում, էստենի երած դիտողությունները էկոլոգների, որոնք որ հիմք են հանդիսված է կասեցնելու կամ ներխելու, ուսումնասիրելու, հնարավորը հիմնավոր պայմաններով այդ ամենը վերաբերալ ինֆորմացիա ստանալ, ճշտել հանքանյութի որակը, որից հետո ներկայացնել հանրապետության ղեկավարությանը։ Ինչ անհրաժեշտ է Հայաստանին ալյումինի արտադրություն։ Ոչ, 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 այդ ժամանակ մի 5 տարի հետո պետք է, կնստեն, դուք կմասնակցեք, ձեր խոսքը կասեք, ով որ կպահանջի, ես շահագործող չեմ և չեմ կարող ունենալ։ Հիմա ներկայացեք ինչ եք անում, ո՞նց եք անում, մեխանիզմը, ամեն ինչը հիմա ներկայացեք։ Այն ինչ որ արված այդ տարիների, այդ տարիների աշխատանքի 30% ուզում ենք մենք կատարել։ Ինչ, ո՞նց, ոչ թե մանչերի ձերի հանցատեր համայնքի բնակիչների մեզ բոլորը մասնագետները Շամանակին անձել է հետախուզա ավում է հետաստանային, տեղում դա տախպանում, բայց հաշետ են միջոցով վերականները, և ես հետախուզա ավումները մի հետախուզա ավումները վերականները։ Հիտական սիմպոսիումում ներկարտելու կորդա կոնգրես ես ուսեցի ասել մեր տոնա հանկախարում ես ուսումաշինդանչանք, իշկան ուրանը հորում կաստ, ես Ես ամեն ամենից ախոսում։ Բայց դա շատ երկար է
Yerden çok canlı bir etik mesela. Բայց ոչ իրենց նույն գորերի մոտ, այլ ասենք եթե ստեղ ինչ-ինչ կողքի կան, դե որ գորը։ Հա, եթե ստեղ նախքան գորածել է, այս մեկը կողքի նայ, եթե ստեղ ստեղ էլ գորածել եւ այստեղ սրանք ավելի մեծ տեղում են։ Որպեսզի կարողանա այդ ցանցը ապահովել, այն ինչ որ արդյունքի գորեի աշխարհների հաշվարկի համար պահանջում է երկրաբանական ցանց։ Որակումը նախինում գորածել են հոտ 10,000 մետր։ Հիմա 2000 մետր նախկինում անցած այստեղ շատ քորվածների անցած այս մասում հանրապես երկու հետախուզարանը վերականգնում եւ մեծ աշխատանքներ չկատարվում։ Նմուշարկում է եւ նմուշների հիման վրա կատարում են այն աշխատանքները եւ հսկողական եւ ուրիշ լաբորատորիաներում եւ հարակից մետաղները եւ հսկողական աշխատանքները, որից հետո աշխատանքները ներկայացում են հաստատ։ Այդ աշխատանքները։ Արմեն ջան, իհարկե, մինչև դա եւ մարշեդրական, գյուղեզական համընդհարում ես երկրաբանական հաստատ։ Կարելի է մի քիչ հաշվում, մի օր Արմեն ջան, ես ցույց որպես գրագիչ ու մի քիչ էլ երկրաբանություն ցածկացող, այս աշխատանքների ծավալը ես ոչ կարմիր գրքի հետ կապումի, ոչ ջրերի հետ կապումի, ոչ մի բանի հետ կապ չունի։ Հիմա յուղը, որ մոստաղ էի փորում, կարող է ավելի վնասնի քան այստեղ հիշոտ, ես կանավը բաց է, որ ուշարը են փակել։ Ոչ, կանավը որտեղով որ աղբյուրն է կա, Արուսանսյանը ճիշտ ասում, որտեղ նեղ չեն կա, 50 մետր, այնտեղ չենք վերականգնում, այնտեղ աշխատանք չենք կատարում։ Երկրորդ, այս խորատումները, որ արել են, այս ապարները ֆիլտրացվող չեն, ջուր չի ապահովում, ջուրը ամբողջությամբ ցիրկուլյացիա է, այստեղ նոր ջուր տանել, իրականացնել, չի անցնում, այո, ջուրը չի անցնում, ինձ ջուր տալիս, այստեղ ում ջուրի հետ է գալիս։ Մեզ պետք է մեր պետ գիտելացում, դրամատ ես պետք է աշկատատրել։
իսկիր թերապիա դեր բացել արդեն ստեղ հաստատ մենակ պրոստը քյուղացրանաս ու շուտ չէ սաքսը դա հաստատ ամեն ժամանակ կարող ճարաբերական չթողեն չառնել 100% ոնց որ ադրժի ոչ մեկ երբ ոչ մեկ դա երի չան ես որ դնի էկոլոգիա չասնի դա գունավորի կարի զամիրա դելս է ես նասը ինչ չէ դասել ախի չա թիմի բոլորը ոչ դրան չէ պատողա ու ձեռնա դերա դելս է Mezim et ki ben her gün etatet sonra bağırsın. Kamen yer parda kuranı. Amen emre parda yaptı. Etatet sonra hastalık ve kankesi. Demek markette zına seksin diye. Geba desin ya burada ne işte. Geba hazin et diye soru yergin. Ünçe vakfet basas ve dünce batın. Hanım emre dur hamay kapatı hamay zaynı. Ha edemez bana. Eğer ben hamoz da şey kurdak hınara var şağa kurdak. Tarava amen. Ben şahs ben hamoz ve kurdak. Բայց եթե քուն ներարտած սովես է դասակ կերպել են ասի բներ ներողություն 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 առաջին մեր ազգային առաջին եւ մեր հարգելի համայնքապետին ես ինչ պետք է ասեմ դուք եթե մեր հարգային քաղաքացին ասեք դուք կտեսնեք հետո մինչեւ 14 թիվը 15 թիվը մաքուր շահույթի 20%-ը ստանում է պետական բյուջե, մենք քերքերից, ասենք ժողովուրդ։ Ճիշտ է, բանկավարները հող են ստանում։ Բացօրդին ընդունեցին օրը, դասեցին որ 98%-ը ստանում է շահույթով, 2%-ը չկա, քերքերից։ Ուրեմն հետեւյալ, նա եւ մի դերակցի որ ես համար կարծում եմ Dajeri dokuz şeyde. İnsan bu. Dajeri bir dokuz şeyde. Lafım var ya. Sıranız. Dolda da var. Sıranız yer bu tarih avraş. Hasta in şovu. Ama sen yer inç kapı. İnç kapı. Ne? Kapı ne? Enkanof kapı ne? Bana kadranı ve zoranı var. Ես կապացնեմ որ բանակը դրանով չի ես այդ փոթերը բանակը ոչ մեկը հարցի շարունակ որ բանակը հավեցած է պատասխանը չէ դոնաց են ստանում որ դուք եք մենք հետ մստեք այդ պատասխանը չէ որ դոնաց են բայց դասը մի ես ես մարդը չի բանաց բայց կա երկրորդներս են ինչ է ճանը ճեսես արո նորմալիզան վերջացրեց չէ Ձեզ չեն բավարարում, որ չի կարելի եմ սկսել։
Thank you.
Նենց չի ազդեցությունը մենակ ստեղի լինելու, ազդեցությունը միայն ստեղի վրա չի լինելու. Ազդումը բոլոր հարակից տարածքների վրա իհարկե։ İşkan uğradığım kimlerden yüterek hangi şahı olsun istesler? Yeterim tanrımız bana bu afmandan daha az. Bol hangi ayız? Bol bol şahı olsun var. Bol işte benim olsun bol. Երեք քառակուսի է ծավալը։ Այդ ծավալը երեք քառակուսին եթե նոմա ներծծում, ջուրը ներծծվում է չի հոսում։ Այնտեղ այլ ապուններից խմելու ջուր է ստանում։ Ինչ ջուրա ներծծվում։ Անձրևաջուր, ձնարկի ջրերը։ Եթե քանդում եք քառակուսի տարածումները վերածում եք, որ կլսեք ինչ է։ Անձրևը դարի ներծծվում է, քան անձրև չի գալու։ Այստեղ չի հոսում կորոզիաները, ներծծումը դուրս չի գալի։ Ասում ճանապարհ Ես գործ ունեմ։ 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 Ես գործ ունե
կառավարությունը տեղակել, բա որ ես անձամբ ես դեմ եմ։ Ես արձարանք եմ քաղաքացուներ իր ասած մտահոգությունները ու մեր դիջերոց մեր կազմակերպությունը էկոլոգիայի երկու արդիքա քիմիական ազգտարության շեմատան մենք Bu marzum irasyonasyon metabolik sosyal yar. Marto arkusyan bela atı mantar çuna berakar amaç ne? Teşme sa azdum. Oyna boz puan. Erzine modalite boz puan kavaya. Et yere kaderi organizmi beş. Bakın zeli normalleri Avrupa kan. Oyna Çekya iyi, Fransa iyi ha. Normalleri sağmalı, ham kapurleri ha mı? Yere kaderi. Yes. Քուլ քուլա գնում։ Որ եթե ավեցի դեպի փաշարի այո փաշարի կամ մանկությունից ես ինքս դեր դրուշացի մաղացես որ դրանցը մի պարբերից են դասել որը դեր բանունի հանքեր կան դեր 100 անգամ այն դրուշվա եւ իստե մասնակիցներ օրեն սա բացատրում է որ ոչ մի վնաս չկա ես կոմ հետո դու շարունակ ընդհանրապես մեր միլիոններ սասից ախոսեմ յուրս է գյուղացիներն աշխատանքի տեղ գրի համաձայն գրի բայց ժողով մեր այդ դեժերից ծնվում են մեր բոլոր ախտները մեր ջերը գալիս են այդպես հիմա մենք ես կարող եմ միլիոնով փողոց տանալ այդ հանքից յուրսս կարող է դա տրակտոր դնի աշխատին են յուրսը չգիտեմ ջամպիցով ծրի կամ յուրսը վնաս քաշի բայց մենք բոլորս այդ ջերից օգտվում ենք չէ ջուրը մի հատ քեզ առաջ բանն է որ մեր յուրսից վնաս բուսականությունից դուրս եկած դուժը Մարդի բոլորը սոկտվում են այդ ջրից, այո։ Այդ ջուրը մտնում է մեր օրգանիզմ։ Դուք ինչով եք կարող ապացուցել, որ մեր ջրերի վնաս չի դրում։ Այդտեղից մենք նապատակային ջուրը մեր նապատակային ասում, այդ նապատակալու չգիտեմ ջերեզով ոնց է, ոչինչ ասում, մեր սարի անունն է, դեժի օրը։ Մեր նապատակային ջուրը մեր գյուղի հույսն է։ Մենք սակավաջուր գյուղ Սակավաջուր։ Այդ ամենը մեր հորոսման ջուրը եկել է մի 20-25 տարի առաջ, կամ 30։ Ես հիշում եմ, որ վերեցին է ջուրը, ով վերեցին։ Այդ ժապատալու ջուրը մեր ռեսուրսն է, որ մենք մի հիմի, ասենք, պայմանը չպետան ու ջուրը, մենք դրենք խմելու։ Ով կարա ապացուցի, որ մաքուր ջուրը մենք ունեցենք գյուղը։ Դուք եթե սկսում եք համբեր, հանքերը, դա օգտվում է, չգիտեմ, մարդա սահմաններ ունեցած մարդիկ միլիարդներ են ստեղծում։ Դե ամեն ինչը կարճուի, ամեն ինչը պետքով արմենել դա ներկայացնել։ Ներեցի դա, համաձայն եք, հասկանալի է, դրուկը աշխատողը սա պետք, ամեն ինչը պետք է, փողով անփող մարդը որոշման պետք չէ։ Սա պետք է, բայց գնի մեկ ու մեկից բերել 1000 դոլար փողքան, ասեմ, մի մնացած կետ մեր։ Եթե համոզվեն, համոզվեն։ Ես ասեմ, դու դեպի վարստի կամ ինքնաշխատող ինչ, արդյոք ինչ։ Այս ընդհանուր փոսածությունը ես ապահովում եմ ավելի շատ։ Դու ինչ ես ասում, որպես համակի բնակիչ, դու ինչ ասում։ Ես ասում եմ, որպես բացարձակ չեմ ճանաչում։ Ուղղակի զուտ իրենց ներկայացրած ծրագրով, ստեր ես վտանգավոր ոչ մի բան չեմ տեսնում։ Ասենք վտանգավոր բաներ լինում է մեր զառու։ Սովակ եղավ, ընդվեց ցելի սարի քեսը մի քանի ամս սա գետը պխտորել ու ձկներ սարքեցին ես ինչ եղա դա նորմալ վիճակ է դա ամեն ինչը նույն այս հասած մականդեր չգիտեմ մի ինչ մյուս մետալ է այդ նույն ժամանակ որս լսվեցին գետը մինչև հայաստանի ենցերը գնացին այդ է ոչ մեկ մեղավոր չէ չէ բնական է դա ստեղ այդ ցավալի ոչ մի գործողություն չի լինում ստեղ անել են կանավը գա սովետի ժամանակ տրակացրած է դա իդի նշարկած է Հիմա հողը գծվել, այդ հողը հանում են մեջից։ Մաքրում են, նշարկում են, հողը հետ է նստում տեղում։ Հա, այդ սեզոնի համար այդ կանաչ տարածքին, այդ հատվածում կարող է խոտը չհասնի ծնել։ Այդ շագավի մեջ։ Եթե նույնիսկ խոտը դես, ո՞վ չհասնի ծնել։ Միրոպ, միրոպ։ Ես աշխատել եմ 10-ը քանի տարի,
տարբեր դերերում Հայաստանում դրսում աշխատել են այդ գործունեությունները արել են ոչ որատուից է վնասվում եթե ջուրը տես չեն գրախում եթե օգտագործում են շատ ճարճքած դերերը ցարգուն գրագետը օգտագործում այդ ջուրը հետ են վերցնում ռեզերվուարի մեջ տանում են իշխոր չեզոքացման բայր բայց եթե ջրի մեջ ռեգենտը չեն օգտագործում այսինքն ջուրը օգտագործումը մենակ հովասման համար ծագելու կարող է որած հովասման համար այդ ջուրը իրենց մտան չի ներկայաց ու այդ այն ծավալները չի որ կարող է դրանց չդեմ ոչ կարող է մտան չի ներկայաց դուք էլ երբ որ դուք ծախում եք այնտեղ հանքան յուտը Moskvan parçlama espesa, ses pupuşçi. Hadi pupuş aslı, pas jorobuşçam, çel şahabuzi. Bari eve kesur hastani, hende ki masin bolor gitucunere praktik, arkadırakan boçik çıka. Borone lakon nero var lesvaz, himnakanu. Çel mi tatsun, betucun, hende el kapaga yeval yevalen. Yedve kasele kembani kur, miyankamiz, bor maştabiz, aşkatantayin, Մասշտաբի քարտեզան ներդեմ դրած որ աշխատանքը պլանավոր ի՞նչ է ուզում անել։ Անենք հա եթե բան չի ջրոջան չեն շահորձում արդյունք ստանանք։ Հասկացա՞ք է Սիլովան Սիլովանն բանն ու քիչ է կանում։ Ես եկայ մենք ոդուք ընդհանրապես ծանոթ չեք թե Թեսալի Նեֆերինային սենիտների շուրջ ովքեր են ուսումնասիրել ի՞նչ արդյունքներ են անել միլիոնավոր անալիզներ արել ի՞նչ Մոսկվա 4 մետր Moskva'yı da hep çıkart. Milke bana hekayeler o korsa. Yes kıtabı, kıtayın patriyasını tüm batarsak anlayaz yaz. Anlayın, nakabit çek kalkmayın. Yemoğlu'nun beradaşı, böyle zeks gitakan ilkaz kaldı böyle. Hastatı ile nakabit çek. Çelebi mi? O da hastatı. Hanapetçam ve Çinliman aşkaçak kıldırıcı. Vatan Rusları ve Kıspahum. Yer mevlacuri hemen şey, o zevakan oraya mevlacı, dinta şokinde kaşkatı. Դա դատա խոսակցություններ է ժողովրդին եկեք զուավերեն մեր հայրենիքը այս սար ու ձորը այն կողմից նայեք այս կողմից նայեք տեսեք ինչ է կատարվելու այդ հեքիաթներից բացեք եւ ասեք շնորհակալություն որ դուք երբան մտածում եք մոսկվան չի ունում էսենս էսենս գնացեք մոսկվայի դեժուտը գործում է շնիկով դա հիմա մի հատ խոսում եմ դուք ասեք օրինակի համար եթե օրինակ համաձայնեցին հիմա գրագին մի հատ ինչ բան ասացիք համայնքը սա համաձայնելա բոլորը համաձայնելա ի՞նչ ականի ինքը մեզ հետ համայնքի մնացի մասին չեմ ասում Եվ ասեք ձեր առաջնորդի ծրագիրը ինչո՞ւ
մոտավորի քիչ քանակի մասն եմ բարես։ Այդ է մասը։
Հիմա համայնքի ղեկավարը դա Տարաջյանը գիտեք ինչ կա։ Մեր համար ունի համայնքի համար պետք է ֆիզիկայի ուսուցիչը գա ուտերը դասարանը ստե աշխատավար եմ ասել։ Ես այն դուք բավականին շարունակում եմ։ Իրենի ես ճիշտ չեմ դնում այդ ուննի դապը։ Օրինակ դրանում ես մարդ կարող է տալ դուք բացի կամ դուք բացի կամ չի դնա ոչ ճապը։ Ես մարդ կարի կամ համայնքից ունեն շուրալի աշակեր կամ Մասին դառնում է հաճոյը։ Ես դրա մասին եմ խոսում, ոչ ոք չի գիտեր։ Հավի կարծես, ինձ ոպե դիշ։ Ես քանի չաճի։ Մոնիկա Ալիբերտի։ Ինչը։ Հինգ ռոպե ընդմիջում։ Ընդմիջում 5 ռոպե։ Հա՞։ Ամայքա, վարչական ղեկավարը։ 5 ռոպե ընդմիջում։ Այո։ Դեթոգեք քեզ։ Ոչ, ոչ կհանգամանալիք, տավուշում նման բան չկա, տավուշում են գործակալությունը իրականում։ Ուզում եմ ասել, որ ձեր համալի Բանը երկրաբանը ներկայացրեց քարտը 5 ռոպեում այդ աշխատանքների մասին ոնց կարելի է ներկայացնել։ Քարտը ծովը հասկանալի է։ Հիմա ասենք որ այդ հետո։ Լավ, օրինակ, օրինակ։ Ո՞նց է գիտնալ։ Եթե ռոպա դուրս չնա, ժողովուրդը ասում են որ համայքը եւ մասնագետները բացասական դեր ունենք քաղաքի հետ։ Ժողովուրդը ընդհանրապես առաջարկում։ Այո, այո, բանը համայքը ոչինչ չկայացնի։ Դրաման առաջարկում գնում ենք ներ։ Այո, Հիմնավորը հիմնավորը նախարարություն որտեղ սա
Կարան հաշվի չափ։ Չասնեն ապետրանապարը ծավին բաց։ Եթե ինքը համար է որքում քարտիկը դիմնավոր չի։ Ինքը հաշվի չափ։ Ամոչ նեմ ուտեպ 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 ու
Ես անդերը
Amerika'yı seversin,
հրաժանգի քին կոմբինատի վրա որ սկսել են լեներ փորձերն անել դուրս եկել են ցեմենտի ոնց որ այն ամենակարևոր մասը այդ հանա կարին գրինոսեն բանի հետ պոտաշ ցեմենտի մանավատ ասում են ինքան դժան է դնում որ դրանց լսեք ապուկ Հայաստանի ճանապարհները կարող են այդ ցեմենտով ոնց որ բետոնապատել սարքեր բայց դրանց դրանց տեսան որ չէ չեն կարա բնապաշտպանական խնդիր կա եւ ինքան մարդիկ համար ասֆալտը ճոկանուն է սարքել որ ցուն դեր չացնեն բայց ինքանից հետո տեսան որ չացնա փոշին որ բարսանա այդ փոշին չա նոքս կա դրան վերաս փոշին է այդ գետի թեժ գետի ջերող բանային գուցե փակեն էսը բայց ճոկանուն սպարեցի դեպի բայց գողացին անասու բայց դե պապրի ոնց դիլին Այսինքն չկա, չէ՞, արդեն գնացած։ Եվ այդքան ըստ մինուս անելով շնորհակալություն ասել չէ։ Կանես դինատին։ Հրաժանգ մաշ բերին տեղավորեցին, ասին հոգ կան դե։ Եվ գնացին նրան ասեց դու։ Գիտնի դերներ են, մեզ էլ չէիս չէ ինչ որ մասը հանց կարող է ասել։ Եստե աշխարհը գնում սրած ասեմ, մոտ 500 միլիոն տոննա նետրինայի շենիտի համար։ Ուշադ մեզ բաշխար։ Ավելի քիչ քիչ չկա մերուշ դրան քանիցով իրար եք դեպի բայց դե չեմ կարող հաստատել փուճու չեմ մի հա վշնել ավելի էլ գոմ է սարքել մեկը դեպի մերուշ դեն գոմ է մասած մանգահորի քիլովական դիլիջան էլ գոտիներ նկարին էս է կտա շամպուչ է գոտին եւ արդեն գնացին այդ վճարական այդ քանիցով դե չէ առնացում մարնացում դրան ուզում չի հիմա եթե հանգի շահավորման մասին չի ես ասում, ինչ ես գնալու հարցը։ Հիմա դուք ինձ կարող եք ասել, թե ինչով է ինքը վտանգավոր վնասակար մեր համար, մեր բոլորի համար, երբ որ իրենք դերակատարել են ազգացական աշխատանքներն կատարել։ Հիմա դուք եք ասել, որ շահավորման համար մենք նույնիսկ ասել ենք մի քանի քուրեր հանրային։ Մեր ժողովուրդը այդ ժամանակ մենք կարող ենք։ Մեր ժողովուրդը դրան ժողովուրդն է։ Բաս որ բացանում ես բարի մանդյան են ձեր ծախկաժորի նամները, չէ, դենում ես ամեն տեղ աղկան ես հած, գնում ես սիվարի հաղթեր ամեն տեղ աղկան ես հած, Հայաստանի համապատասխան ծառայությունը չունի են մակարդակը, որ ապահովի ընդերկի արենպաս կոնտեքստ ստացելու, հետախուզում, հետազոտում, պտի ավելի, եղած ավելի, հայ չի ավելի, երբ որ հայտարարում են չէ կարևոր չի շարգործում, մենք ուսումնասիրում ենք, հասկացա ինչ եք ուսումնասիրում։ Անում ինչի կներեք Զարաբերյան մի հարց կարելի է, եթե ասեմ խոսքի եսի վնաս չի, այդ իրանց ասած բոմբերով ես գործողություն արվում ա վնաս չի բերում, իրանք իրանց քանդածը լսում են տեղը, հետևողական։ Ասեմ դրանից հետո երբ որ շարգործման անցեն, քելի փորելով մենք անցես ես չէ՞։ Ես ուզում եմ ամուսար է, չէ՞։ Այո։ Եթե արեշական ստեղծել են ոչ ու անկավար, բանան դեպի մեր նախագահն է Սարգսյանը Անգլիայի արքայացման հիմնական վնաս չի, ինչ հալինում։ Հա բայց դա դրա ինչի է տանում։ Դրանից հետո շարունակական գործողություններ կան, չէ՞։ Նպատակը ո՞րն է։ Շահույթ ստանալը։ Ոչ բանել են, ինչ որ տակաշն է, ինչ որ բանկա Զարիբեկյանը ասաց է մարտից ասում է այս մետաքում կասեցնել է հեշտը կան եթե արեց ուսումնասիրությունները եւ բոլորովը կիշտական միշտ նորմալա ուսումնասիրությունը դա որ նորմալ ամեն քիչ վնասնա եթան եւ ուսումնասիրությունը հնապապանական մնացել չի այդ հաջորդ մետաքում երբ որ շարունակում նախագիծ է կարող անել ուժեր խանգարել որ ոչ համայնք կարանա այո ասել գերակշռել են դիցա որ ժողովը երեզա չի քանդի մենք փորձ ունենք ո՞նք ինչ պետք է անի ես անոր պետք է որտեղ հաստատված փաշան կա այս ասես ոչ թե հաստատված կները մենք հաստատ է ոչ թե ինչ որ բան կա ուրամ կա բան ինչի ինչի մանես դրանք այդ բանանը որ հետագայում ավելի ինքը չնեղան հետագայում կարողանում եմ համայնքապետը ես ինքս ես համայնքի բնակիչ եմ երբ որ բնապահպանության երբ որ մեր ուժեր խանգվեն
Şans varken geldi. Otur amurcalı. Amurcalı yedirecek amalı. Hep çürüz uçağı böyle. Bence ben yesulandırmamız. İki haşin oynayın almayın. Öderek mi bana? Yeter ben almayın. Ben yedim. Ben çok tabii. Aysin var. Normalde bağırıyor. Yeter ben aşçı veriyorum. Tamam. Ben sanki çıkam. Aman aman aman. Hayır. Yes ayıma ama zaten. Hangi çıkar? Bor kadar çıkar. Ben
նրա ռանզվարտիշը մենք խառնում ենք այդ սարին ու այդ ջրերի հետ այդ խառնվածքը ճիշտները ներքե ուզենք թե չուզենք։ Ուզենք թե չուզենք։ Դե հիմա կարող ենք համ նյութերը ամբողջ կուրս մեջ մանրանալու ինչա։ Ուզենք թե նրանց դեպի ժամանակ։ Ձեզնակ ժամանակ պետք է ծենա փոխությունները։ Մենք ենք ասում։ Մենք ենք ասում ամենը։ Իսկ մենք ցանկ ենք երեք կոմենտարի ծնել ասում։ Պահանջը, որ դուք բացատրեք այն երկուսի վտակները։ Ինչպես է կանելու, որ այդ վտակները ջուրը չկեղտոտվեն։ Մենք նորից ներկայացրեք, որ մենք որակ ունենք անում այն մասերում, որտեղ գետակներ չկան։ Այդ քուաս ձեր ասած, դեր ժամանակին այն է 5-6000 մետր որակ։ Եվ հաշվության մեջ նշված է այդ որակման արդյունքը։ Ինչքան ջուր են տվել, ինչքան հետ է։ Ձերս հետազոտությունը ես չեմ ասում, դուք այս բանը դասում, բայց հետազոտությունը ջուրն է։ Այն ճանապարհին, որտեղ որ պետք է մեր ժողովուրդը համուսարի նման, չի ձեր գցեք օդոր են։ Հետո լիքը ավտոներն են առել, հնարավորություններ են տվել զարգացման ներքին բանը, իրա ինչի համար է նման տվել ջարդուրաներում, որ էլ որ դու եկար հետազոտիր ասիլ կա։ Որ դիմումը ձերագերգրվի գրողները չէ ինչի համար դա համալի գնահատիչների կայքար դառնա ես գրած ամեջի որին է մասնակցել հաճիտիստով ասել իրենց դերեր արտահայտում եւ պահանջում է ռեգոլիստը կարաշիքներ բացասական ներկայացնել իմի սարուժ դիմումը իմ առաջի անալ սա կարող եթե դուրս մեկը Եվ դուք իրավունք չունեք պատճառ
Որենք նոր շմայ որենք նա բան։ Նորը երբ որ կգնա փառատոնը։ Նորը շմայը բան։ Նորը որենք երբ որ գործի կգնի ես ես հանդարտ։ Բայց նոր դրածա։ Չէ, դա ուզում եմ քեզ ասեմ։ Համակի բնակ չէ, հարա չկա։ Դիմը պետք է։ Համակի եզրակացությունը դիմը պետք է։ Որը դիմ մեր դիմովի բանը չէ դա։ Նայեք, տեղական ինքնակառավարման մարմինները պետք է ներկայացնեն շատ գողան և իր եզրակացությունը։ Իմիստեր ինքն մեջ գրաված է, դիմել, որպեսզի հաշվի առնելով յուրի բնակիչների կարծիքով եւ մասնակցել է, ներկայացնեն բացասական եզրակացությունը։ Այսինքն դիմը Ծաղկաձորի համայնքապետարանը պետք է ուղղակի շրջակա միջավայրի նախարարությունը եզրակացությունի կարծիքով։ Հատեր խոսացողին կտանեն սիպիլ, հատ մեզ նացեն, ստե ես դետ ազա սիպիլ, ստե բաց են սիպիլ կբաց են, պիլյակ ստեղցեն, իրենը սարգրանքորըն են իրեն իշեն, տարվել է Եկերիք մեզումներ անելու, գոնե մի չորսատ անգային ճուր բերեք կնեք սեղանին, տնաշել է, ուզում եք մեկադորին մար լապան անեք, չորս անգային չենի մար ժալի տարիք, սեղանին պտի անգային ճուր դնեիք, սեղան դնեիք, մարդիկ մոդենում են, սարավանում են։ Մեզ դուրս արեցին, ասեցին վերջացավ հանրային լսումը, ես նա տոնցի մենք հաղթ այդակ, հակեցին ինձ դուրս արեցին, ասնալվանի խոսում ենք, Thank you.